Հայաստանը դեռ մաքսային միության ճանապարհին է, սակայն Ռուսաստանը կարևոր քայլեր է անում ռազմավարական գործընկերոջ տնտեսության համար։ Նախորդին ստորագրված փաստաթղթերից մեկը վերաբերում է Ռուսաստանից բնական գազի, նավթամթերքի և չմշակված բնական ալմասների ներկրմանը։ Ռուսաստանի Դաշնությունը կատարեց շատ կարևոր գործընկերային մի քայլ, այսինքն մինչև Հայաստանի մաքսային միություն մտնելն անգամ իր կողմից արտահանվող հիմնականային ապրանքատեսակների համար, հումքի ապրանքատեսակների համար, որոնք մեր տնտեսության համար կարևոր են, արդեն զրոյացրեց արտահանման դուրքերը։ Կարևորագույն եւս մեկ համաձայնագիր, որ նշում է Վիգեն Սարգսյանը, գալիք 5 տարվա համար մշակվել է գազի գնի հաշվարկման բանաձևը։ 5 տարի Հայաստան մատակարարվող գազի գինը չի փոխվի։ Նախքին 5 տարվա ընթացքում մենք 5 անգամ գնի փոփոխություն ենք ունեցել, եւ թեև սպառողի համար դա ամեն անգամ չի արտացոլվել գնի բարձրացմամբ, բայց ամեն անգամ որոնվել են ճանապարհներ, որոնցով դա հնարավոր է փոխատուցել առանց սպառողին սպառողի շահերին հարվածելու։ Նոր պայմանավորվածություններով գազի գինը չի նվազի, սակայն չի էլ բարձրանա։ Այն գազի գինը, որը դրված էր պայմանագրումի սկզբանե, 30%-ով ավելի բարձր էր, քան այն գազի գինը, որը օգտագործվել է այս վերջի բարձրացման գնի բարձրացման ժամանակ հաշվարկ կատարելիս, այսինքն 270 դոլարի փոխարեն հաշվարկի մեջ օգտագործվել է 189, որը եւ եղավ այն թիվը, որի վրա մենք փաստորեն կարողացանք բանակցել եւ պայմանավորվել երեք ռուսական կողմի հետ։ Նավթի եւ նավթամթերքների արտահանման 35% մաքսատուրքի զրոյացումն, ըստ Վիգեն Սարգսյանի, կարող է սպառողի համար գնի էական փոփոխություն չբերել, որովհետեւ այս պահին Հայաստանը շատ քիչ նավթամթերք է ներկրում Ռուսաստանից, սակայն այդ որոշումը կարող է փոխել ներմուծման շուկաները։ Հիմա երբ ռուսական նավթամթերքի վրա կկիրառվի այդ զեղչը, փաստորեն չի վճարի արտահանողը արտահանման մաքսատուրքը, շատ հնարավոր է, որ շուկաները փոխվեն, և դա կարազդի Հայաստանում նավթամթերքի գնի վրա։ Իհարկե դա նաև շատ փոխշախ կապված է նավթամթերքը Հայաստան հասցնելու ճանապարհների, ենթակառուցվածքների հետ, որի հետ կապված մենք գիտեք ունենք բավականին լուրջ խնդիրներ, և Ռուսաստանի Դաշնության նախագահան հստակ արձանագրեց, որ ռուսական կողմը շահագրգռված է և Հայաստանի հետ միասին որոնելու է ուղիները երկաթուղային հաղորդակցության վերականգնման ուղղությամբ։ Ռուսական կողմից նաև Նաիրիտի վերագործարկման նախաձեռնություն կա, տեղեկացնում են նախագահի աշխատակազմի ղեկավարը։ Ռուսաստանում այժմ կա շատ շահագրգռված և պատրաստական գործընկեր այդ ձեռնարկությունը վերագործարկելու, և վերագործարկելու ոչ միայն հունկ արտադրելու համար, այլ վերջնական ապրանք արտադրելու համար, խոսքը գնում է Հայաստանի դողերի, ավտոդողերի արտադրության հնարավորությունների մասին։ Անվտանգության իմաստով Վիգեն Սարգսյանն առանձնացնում է ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագիրը, որը խորհրդարանը վավերացնելու է այս քարորիայի ընթացքում, որը թույլ է տալու Հայաստանի Հանրապետությանը ձեռք բերել ռուսական արտադրողից զենք և զինամթերք Ռուսաստանի ներքին գներով։ Վլադիմիր Պուտինը 102-րդ ռազմակայան է այցելել Հայաստանի նախագահի առաջարկով, տեղեկացնում է Վիգեն Սարգսյանը, հիշեցնելով, որ ռազմակայանի տեղակայման ժամկետի երկարաձգման հետ միաժամանակ ընդլայնվել է դրա մանդատը, նախկինում այն կարող էր պաշտպանել միայն նախկին խորհրդային միության արտաքին սահմանները։ Այդ համատեքստում մեր համար շատ կարևոր է, որ այդ ռազմաբազան լինի շատ արդիական, շատ կարող, անշուշտ գլխավոր գերագույն հրամանատարի այցելությունը միշտ ունի այդպիսի խթանիչ դերակատարում, և կարծում եմ, որ այն հստակ ազդակեր բոլորին, ով կասկածի տակ է առնում հայ-ռուսական ռազմաքաղաքական համագործակցության իրական ներուժը և ազդեցությունը տարածաշրջանային հիմնախնդիրների կարգավորման վրա։ Վիգեն Սարգսյանը հատուկ ընդգծում է միջպետական նախագահական խորհրդի ստեղծման գաղափարը, որի վերաբերյալ նախագահներն արդեն հանձնարարականներ են տվել իրենց աշխատակազմերի։ Դա ևս երկկողմ հարաբերությունների բարձրագույն մակարդակը ամրագրող ձևաչափ է, որը շատ հարիր է մեր երկու պետությունների միջև հարաբերությունների ներկա մակարդակին, և քաղաքական երկխոսության, և ռազմատեխնիկական համագործակցության, և տնտեսական ծրագրերի։ Պուտինի այցի դեմ Հայաստանում նաև բողոքողներ եղան, Վիգեն Սարգսյանը նման ակցիաները բնական է համարում, բազմակարծություն չկա միայն տոտալիտար երկրներում։ Պետք է լինեն մարդիկ, ովքեր ավելի կնախընտրեն, որ Հայաստան ժամանի մեկ այլ երկրի նախագահ, պետք է լինեն մարդիկ, որ պետք է համարեն, որ մաքսային միության անդամակցելու ձգտումը կամ որոշումը սխալ է, և դրա փոխարեն պետք է մեկ այլ որոշում կայացնել։ Հենց դրանով է հանրային իշխանությունը, և հենց դրանով է պետական կառավարման համակարգը քաղաքականացվում։ Երևանում ստորագրված համաձայնագրերն ուժի մեջ կմտնեն մոտ 20 օրից։ Պաշտոնական Երևանն անելու է ամեն ինչ, որ հայաստանցիները դրանց դրական ազդեցությունը զգան արդեն հունվարի 1-ից, վստահեցնում է նախագահի աշխատակազմի ղեկավարը։
Արկադի Գրիգորյան, ժամը լրատվական։